Վերջին զանգ սերիալից հայտնի դարձած դերասան Լևոն Մկրտչյանը և նրա ընտրյալը Էվելինա Ստեփանյանը այս տարվա ապրիլի 20-ին կազմեցին իրենց ընտանիքը։ Չնայած զույգը համարվում է հայկական կինոաշխարհի ներդաշնակ միություններից մեկը, սակայն Էվելինան հաճախ է հայտնվում համացանցային հեյթի ալիքում։ Էվելինային հաճախ են քննադատում արտաքին տեսքի համար, երբեմն թողնելով բավականին կոպիտ մեկնաբանություններ։ Դերասանուհին անկեղծացել է, որ իրական կյանքում մարդկանց արձագանքը լիովին այլ է։ Նրան հաճախ են դրսում մոտենում և փաստում, որ նա շատ ավելի գեղեցիկ է, քան էկրաններին կամ լուսանկարներում։ Քննադատություններին Էվելինան ունի հստակ պատասխան. «Ինձ համար ամենակարևորը գծած տիկնիկ չլինելն է»։ Ինձ կյանքում մարդիկ են մոտենում, ասում են՝ «Վայ, Եվա ջան, էս ինչ սիրուն ես դու, էս ինչ նուրբ ես դու իրական կյանքում, լրիվ այլ ես, այդ նկարների մեջ ինչ ես»։ Նախ նորություն չի, որ տեսախցիկները մոտ 5 կիլոգրամ ավել են մարդուն ցույց տալիս ու հա գուցե այսպես ավելի խոշոր եմ երևում, իրական կյանքում շատ ավելի փոքր, մոքր, նուրբ, չգիտեմ։ Էվելինան չի թաքցնում, որ կյանքը միշտ չէ, որ հարթ է ընթանում։ Իր հարցազրույցներում նա հաճախ է շեշտում, որ յուրաքանչյուրն իր ճանապարհին հանդիպում է բազմաթիվ դժվարությունների։ Ըստ դերասանուհու, կարևորը ոչ թե խնդիրների բացակայությունն է, այլ դրանք ամուր կամքով հաղթահարելու ցանկությունը։ Իհարկե եղել են փուլեր, որ եղել է ծանր հարաբերություններ, հարաբերությունների մեջ դժվարություններ եւ այլն, բայց դրանք ամբողջը հաղթահարելի են, եթե դու զգում ես, որ ձեր սերը ինքը նախախնամված է։ Այսօր Լևոնը և Էվելինան շարունակում են վայելել իրենց համատեղ կյանքը, ապացուցելով, որ ներքին ներդաշնակությունը և սերը անհամեմատ ավելի կարևոր են, քան սոցիալական հարթակների ժամանակավոր քննադատությունները։ Դե ինչ, մնացեք մեզ հետ հետագա զարգացումներին տեղյակ լինելու համար։ Թամարա Քալանթարյան, Օրագիր Նյուզ։